Հայաստանում սկսվել է Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթնաժողովը, որին ներկա են տարբեր երկրների առաջնորդներ։ Հայաստանում գտնվում է նաև Վրաստանի պատվիրակությունը, որը գլխավորում է վարչապետը։ Իրակլի Կոբախիձեն գագաթնաժողովի շրջանակներում հանդես կգա կլոր սեղանի ձևաչափով քննարկման ժամանակ, կանցկացնի երկկողմ հանդիպումներ, ինչպես նաև այլ երկրների առաջնորդների հետ կմասնակցի թմրանյութերի դեմ Եվրոպական կոալիցիայի երկրորդ հանդիպմանը։ Գների ուսումնասիրության ժամանակավոր խորհրդարանական հանձնաժողովի ամփոփիչ եզրակացությունը կներկայացվի խորհրդարանի բյուրոյին, որից հետո փաստաթուղթը կքննարկվի լիագումար նիստում։ 104 էջանոց եզրակացությունը հանձնաժողովի անդամները ներկայացրել են անցած շաբաթ 3 ամսվա աշխատանքի արդյունքում։ Փաստաթուղթը ուղարկվել է նաև գործադիր իշխանությանը։ Խորհրդարանական հանձնաժողովի եզրակացությունը ներառում է կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ առաջարկություններ։ Հարցին արդեն արձագանքել է բիզնեսի մի մասը։ Վրաստանի Retail ասոցիացիայի անդամ ընկերությունները հայտարարում են, որ սկսում են ընտանեկան զամբյուղ նախաձեռնության իրականացումը, որը ենթադրում է առևտրային ցանցերում իրենց կողմից ընտրված ապրանքների համար մշտական հատուկ արտոնյալ գնային քաղաքականության կիրառում։ Ընդդիմության մեկնաբանությամբ հանձնաժողովի աշխատանքը հենց սկզբից ֆարս էր։ Նրանց խոսքով վերջին շրջանում գները ոչ թե նվազում են, այլ զգալիորեն աճում։ Եզրակացությանը չի աջակցում նաև ժողովրդի ուժը։ Նրանց կարծիքով եզրակացությունը չի արձագանքում իշխանությունների կողմից հայտարարված մարտահրավերներին։ Պետական նախարարի ապարատի կազմակերպմամբ անցկացվել է քաղաքացիական հավասարության եւ ինտեգրման կառավարական հանձնաժողովի ընդլայնված նիստը, որը վարել է պետական նախարարը։ Թեա Ախվլեդյանին նիստի մասնակիցներին ներկայացրել է էթնիկ փոքրամասնությունների նկատմամբ գործող քաղաքացիական հավասարության եւ ինտեգրման 2021-ից 2030 թվականների պետական ռազմավարության գործողությունների ծրագրի շրջանակներում 2025 թվականին իրականացված աշխատանքների հիմնական առաջնահերթությունները եւ ներկայացրել համախմբված հաշվետվությունը։ Պետական նախարարի առաջին տեղակալը նիստի մասնակիցներին ծանոթացրել է ռազմավարության, սոցիալական եւ տնտեսական ինտեգրում առաջնահերթության առաջին միջանկյալ գնահատման եւ էթնիկ փոքրամասնությունների ներկայացուցիչ կանանց կարիքների վերաբերյալ ուսումնասիրության հիմնական արդյունքների հետ։ Քննարկում է տեղի ունեցել ձեռքբերումների, ռազմավարության իրականացման ընթացքում բացահայտված միտումների եւ դեռևս առկա մարտահրավերների վերաբերյալ։ Դյուշենի հիվանդությամբ տառապող երեխաներին աջակցելու հերթական երթը անցկացվել է Ռուսթավելի մետրոյից մինչև կառավարության կանցելարիա։ Ծնողների հայտարարությամբ ցույցը կանցկացվի ամեն կիրակի նույն ժամին եւ նույն վայրում, մինչև իրենց պահանջները բավարարվեն։ Պահանջը մնում է անփոփոխ՝ Դյուշենի հիվանդությամբ երեխաների բուժման ֆինանսավորում եւ այն ժամանակակից դեղամիջոցների ներմուծում Վրաստան, որոնք ըստ ծնողների կարող են դանդաղեցնել հիվանդության առաջընթացը եւ երկարացնել կյանքի տևողությունը։ ԱՄՆ-ի նախագահը հայտարարում է, որ երկուշաբթի առավոտյան ԱՄՆ-ն կսկսի Հորմուզի նեղուցից նավերի անվտանգ դուրսբերումը եւ դա կլինի հումանիտար քայլ Միացյալ Նահանգների, Մերձավոր Արևելքի երկրների եւ հատկապես Իրանի կողմից։ Դոնալդ Թրամփը նաեւ նշում է, որ ԱՄՆ-ի եւ Իրանի միջև ընթանում են քննարկումներ, որոնք կարող են բերել շատ դրական արդյունքի։ Նրա խոսքով Հորմուզի նեղուցում մնացած նավերի եւ անձնակազմերի մեծ մասը իրավիճակի զոհ է եւ նավերը այն տարածքներից են, որոնք որևէ կերպ ներգրաված չեն Մերձավոր Արևելքի հակամարտությունում։ Թբիլիսիում ավարտվել է թվով 29-րդ ջազային փառատոնը։ Եզրափակիչ միջոցառումը տեղի է ունեցել Մարջանիշվիլիի թատրոնում, որտեղ հանդիսատեսի առաջ ելույթ է ունեցել Գրեմմի մրցանակի 17 անգամ առաջադրված դափնեկիր Ֆրեդ Հերշի իր տրիոյի հետ։ Այս տարվա փառատոնը բացվել էր ապրիլի 30-ին ջազի միջազգային օրը։ 4 օր շարունակ Մարջանիշվիլիի թատրոնում եւ Թաթուզա ջազ ակումբում համերգներով հանդես են եկել այնպիսի աստղեր, ինչպիսիք են Մարկ Ռիբոտը եւ Քենեդի Administration խումբը։ Ջազի միջազգային օրը Վրաստանը ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ միասին ավանդաբար նշում է ամեն տարի։